Եթե մեր ձևով շարժումը բարեհաջող հասնի ընտրությունների ավարտին, ապա հենց դա կնշանակի պարոն Ասլանյան ասածը, որ շատ մարդ կգա ընտրության, որովհետև մեր ձևով շարժումը աշխատում է այն ընդդիմադիր դաշտի վրա, հատվածի վրա հիմնական, որը կողմնորոշված չի այսօր։ Շատ մարդ կգա, քաղաքացիներ կգան ընտրության, եւ այդ դեպքում շատ քաղաքացիներ գալու պարագայում քաղաքացիական պայմանագրի եւ Նիկոլ Փաշինյանի ձայների այդ հաստատուն ունեցվածքը 500 հազարի չափ մոտավորապես, այդ ձայների մեջ կլինի փոքրամասնություն եւ կառաջանա այդ հայտնի, ամենակիչը կառաջանա հայտնի Գյումրի տարբերակը, ինչից շատ վախենում է այսօրվա իշխանությունը։ Այսինքն մեր ձևով կարող է պատահի բացարձակ չկա իշխանության բացարձակապես, բայց կլինի առաջատարը եւ Գյումրի բանաձևի համաձայն կլինի բանը գա իշխանության այդ իմաստով, այսինքն հետեւաբար ես ասում եմ նորից եմ այդ տեսակետը պնդում, կպատասխանեմ ձեր հարցին, նորից եմ այդ տեսակետը պնդում, որ կամ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը փոխանցում է բանը Սամվել Կարապետյանին, կամ էլ Նիկոլ Փաշինյանը ինչ-որ պահի Սամվել Կարապետյանին մեր ձևով շարժումը դուրս է հանելու ընտրապայքարից։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, ճշտող, մենք որ դեպքում չենք մասնակցի ընտրություններին, մենք չենք մասնակցի ընտրություններին մի դեպքում, երբ որ ընդդիմադիր այսպես կոչված ճակատի, քաղաքական ճակատի բոլոր ուժերը միավորվեն մեր առաջարկության կամ մեր առաջարկության նման առաջարկության հետ կապված միավորվեն, մի ընդհանուր ճակատ կազմեն եւ իրենք անհանգստություն ունենան, որ մենք այդուհանդերձ հանդիսանում ենք Նիկոլ Փաշինյանի պրոյեկտը, այդ դեպքում մենք չենք մասնակցի։ Այսինքն մենք, ես նկատում եմ պարոն Ասլանյանը եւ ես։ Մենք երկուսով։ Մենք երբեք չենք բանանում, չէ, համագործակցելու ՀՀԿ-ի հետ, չեք կարող այնպես անել, որ ձեզ չհամարեն պրոյեկտ։ Եթե գա այնպիսի պահ, որ մեր բանը, եթե գա այնպիսի պահ, որ քաղաքական ճակատը կհասնի հաջողության, ազգային ժողովի ընտրություններում կձևավորվի իշխանություն եւ պարոն Ասլանյանին ինձ եւ ինձ կվերապահվի բարձրագույն պատիվ վարչապետին, այսօրվա վարչապետին ուղեկցել դեպի ԱՀՑ-ի պադվալ եւ աջ ձեռքում, աջ ձեռքը բռնած կլինի պարոն Ասլանյանը, իսկ ձախ ձեռքը բռնած կլինեմ ես, եւ իրենք ուղեկցենք ԱՀՑ-ի պադվալ, այդ ժամանակ էլի կլինեն մարդիկ, որոնք կասեն, բա որ ասում էինք Նիկոլի պրոյեկտն են, չէիք հավատում։ Տեսաք, իրենք տարան ԱՀՑ-ի պադվալ, ապահով տեղ, որպեսզի փրկեն ժողովրդի դատաստանից։ Հետևաբար մենք այդտեղ չենք պայքարում։ Մենք կարդացել ենք Սերվանտեսին, մենք գիտենք Դոն Կիխոտին, Սանչոյին, եւ հետևաբար մենք հողմաղացների դեմ պայքար չենք մղում։ Մենք չենք ապացուցելու, որ մենք ուխտ չենք։ Պարոն Աղազարյան, քանի որ ձեր կուսակցությունը կոչվում է Սահմանադրական ազգային միասնական ազգային սահմանադրական կուսակցություն, այդ դեպքում ձեր կուսակցությունը ինչ մոտեցում ունի Հայաստանի Սահմանադրության հնարավոր փոփոխությունների վերաբերյալ։ Դե նախ սահմանադրականության իմաստով մենք սահմանադրականություն նախ հետաքրքիր է այդ տերմինը ոնց առաջացավ, երբ որ ես առաջարկեցի մեր կուսակցության անունը դնենք Հայաստանի ազգային սոցիալիստական կուսակցություն, պարոն Ասլանյանը երեխա վախվանից բան ա եղել, Սովետական Միությունում ընդդիմադիր ա եղել, այսպես կոչված, շատ սոցիալիստական բառից շատ բան արեց, եւ ես զգացի սոցիալիզմից, եւ ես զգացի, որ սա կլինի մեր չստեղծված կուսակցության պառակտումը, հաշտվեցի բանի հետ, իր հետ, եւ քանի որ բանը այդ դեպքում լինում էր մասկ, միասնական ազգային սահմանադրական սոցիալիստական կուսակցություն, մտածեցինք ինչ բառ գտնենք հարմար, որպեսզի այդ մասկը պահպանվի, սահմանադրական, բայց դա շատ դիպուկ, բովանդակային իմաստով դառավ շատ դիպուկ, որովհետև մեր գործողությունները միայն ու միայն սահմանադրության շրջանակներում են։ Մենք չենք ասում դա այնպես, որ սահմանադրական սահմանադրության փոփոխման անհրաժեշտություն կա։ Մենք այդ նպատակով չենք ասում։ Այնինչ մեր ծրագրում կան կետեր, որոնք հետո մեր հետագայում մենք կներկայացնենք մեր խոսքերի մեջ, կան կետեր, որոնք ուզում են սահմանադրական փոփոխություն, մասնավորապես երկպալատանի խորհրդարանական համակարգ, մասնավորապես վերահսկիչ որոշ մարմինների մեխանիկական հատկացում ընդդիմությանը եւ այլն։